Ազգային ժողովի Հայաստան խմբակցության անդամ Արթուր Սարգսյանի ելույթից հետո ազգային ժողովում իրավիճակը լարվեց, քաշքշուկ սկսվեց։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հրավիրեց անվտանգության աշխատակիցներին, հորդորելով դահլիճից հեռացնել Արթուր Սարգսյանին։ Աշխատակիցները ուժով դուրս էին տանում պատգամավորին, որի ընթացքում նույնպես քաշքշուկ սկսվեց, քանի որ մյուս պատգամավորները փորձում էին խոչընդոտել գործընթացին։ Հայաստան խմբակցությունից Արթուր Խաչատրյանն էլ հավելեց, որ ամեն ինչ Հովի Կաղազարյանի սադրանքով է տեղի ունեցել, քանի որ հենց իր անդաստիարակությունն էր պատճառը և բոլոր իշխանություններին քծնելու ցանկությունը։ Ալեն Սիմոնյանն էլ իր հերթին դիմեց ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանին, հարցնելով, թե արդյոք նրանք տիրապետում են իրավիճակին, քանի որ ինքը դա չի տեսնում, և հորդորեց կարգի հրավիրել իրենց պատգամավորին, ինչինի պատասխանել Օհանյանը նշեց, որ իրենք իրավիճակին տիրապետում են, դուք շատ բան չեք տեսնում, ասաց Օհանյանը։ Արդեն նիստերի դահլիճից դուրս թեթև քաշքշուկ էր սկսվել նաև Հայաստան խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյանի և անվտանգության աշխատակիցների միջև, մյուս պատգամավորները փորձում էին բաժանել ու պատնեշ ստեղծել նրանց միջև։ Ամբիոնից խոսել, ես խոսում եմ իրանց տեղը։ Եվ դուք այսօր այս ամբիոնում կանգնած հպարտորեն ասում եք, որ դուք ձեր բոլոր որոշումները կայացրել եք օրենքի սահմաններում։ Ես ասեմ, որ դուք ապօրինի որոշումներ եք կայացրել, և փաստն է, որ ապօրինի որոշում եք կայացրել և կալանավորել եք ինձ։ Այդ կալանքը իմ համար զրո արժեք է ունեցել, որտև դա իմ երկրորդ կալանքն է եղել, ես այդ դժվարությունները արդեն հաղթարած եմ եղել։ Ես շատ եմ մտածել, որ ինչու կարելի իմ լսելու, լինելու իրավունքը ապահովեիք, նոր կալանավոր էիք։ Ես վստահ էի, այն պահին, երբ մակագրվելա ձեր վրա, ես վստահ էի, որ պետք է կալանավորվեի։ Շատ եմ մտածել և հասկացել եմ, դուք իմ լսելու իրավունքը չեք ապահովել, որտև տղամարդկություն չեք ունեցել, նայել իմ աչքերի մեջ և կալանավորել։ Հան Սարգսյան, հաջորդ, կորեկտ խնդրում եմ։ Մենք ստեղ տղամարդկության և մնացածի չափանիշի չենք ասում։ Դա կարծում եմ ամենակորեկտն է, բայց չէ, ես տենց չեմ կարծում։ Եվ ես այսօր իմ Արցախի ժողովրդին ասեմ, որ ամսի 25 Կորինձորում հայ ժողովուրդը հավաքվել էր, հավաքվել էին սյունեցիները, մեր արցախցիներին ասեմ, որ Սյունիքի ժողովուրդը կանգնած է արցախցիների կողքին։ Շնորհակալություն։ Լռություն, լռություն, լռություն,
Am vătanguțean așchatakitsnerin ners em hravirum. Mi-a dat Artur Sarkisian în durs berec. Ընդմիջում 20 րոպե։